Եվ այսպես ուշադրություն Տուլյոնն դեմ Էրիկ Վարդանյանի արված եւ 1-0 բացում է հաշիվը։ Բացում է հաշիվը Էրիկ Վարդանյանը։ Հանդիպան 4-րդ րոպեն է եւ Փյունիկը առաջ է անցնում հաշվի մեջ։ Դիտենք կրկնապատկերը։ Բավականին լավ արված կատարեց Էրիկ Վարդանյանը դարպասապահը ճիշտ ուղությամբ էր Երևանից է տեղափոխվել Փյունիկ եւ Հետևենք այս գրոհին վտանգավորը եւ ինչ չի կատարվում ինչպես բաց թողեցին այս փոխանցումը եւ Մուհարեն Բայրամին ուղակի տուգանային հարվածով գրավեց Փյունիկի դարպասը շատ տարօրինակ գնդակ էր Անդրադարձ եղավ խոտածածկից Մարին Յուրինան չդիպավ գնդակին ճնշում է վերջին րոպեների ընթացքում Շկուպին Մրցավարը պետք է թույլ չտա քաղարկել գնդակը, չնկատեց, կարծես թե փոխանցում արված դարպասին 2-0։ Խնդրեմ 2-1։ Շկուպին առաջ է անցնում հաշվի մեջ, բայց այստեղ եթե ուշադիր լիներ եզրային մրցավարը, կարող էր թույլ չտալ քաղարկել այս անկյունայինը։ Նկատեք ինչքան առաջ է դրել գնդակը Շկուպիի ֆուտբոլիստը։ Միթե սա խաղի կանոնների խախտում չէ։ Նման դեպքերում մրցավարները պահանջում են, որպեսզի հենց նշեն, որ Շկուպիի կազմում դեղին քարտը ստացել Ֆաթի Իսմայելին։ Բայրամի երվից արված կատարեց եւ ինչ է կատարվում։ Ուղղակի բառեր չեմ գտնում նկարագրելու այս գոլը։ Երկու տարօրինակ գոլի հեղինակ դարձան։ Շկուպիի ֆուտբոլիստները Հետևենք անկյունայինի խաղարկմանը։ Շևչուկ փոխանցում է կատարում հարված դարպասին եւ գնդակը ցանցում է։ Այո, Յունիկը կրճատում է հաշվի տարբերությունը։ Ընդամենը 1 գոլ է անհրաժեշտ հավասարեցնելու խաղի հաշիվը։ Ահա վերջապես ունենք հնարավորություն դիտելու Շևչուկը լավ փոխանցում է կատարում։ Ժեստոկովը հաղթում է երկրորդ հարկում եւ այո, գնդակը հատել է Գիցը եւ Մաքսիմ Ժեստոկովն է կրճատում հաշվի տարբերությունը։ Շևչուկ ամենաակտիվ ֆուտբոլիստներից մեկն է։ Սերգեյ Շևչուկը, Մանուչարյան մտավ Տուգանային հրապարակ, փոխանցում հարված դարպասին փրկում է, հարված գոլ 3-3 Էդգար Մանուչարյանն է հավասարեցնում հաշիվը 85-րդ րոպե